Մոռացել էի ասեի։ Ոնց դուք, տենց է ես, չգիտեմ իրանց մեջ ինչ ա։ Դե ոնց չգիտեմ, մոռացել եմ։ Բացի նրանից, որ ես եմ սկլերոտիկ ու մոռացել եմ, թե ինչ կա այս փաթեթների մեջ, նաև կան մի նյուանս։ Funko-ն ունի ևս մի տարատեսակ, որը կոչվում է Chase։ Ինչ ա դա իրենց ներկայացնում։ 6-ը մեկի հարաբերակցությամբ դու կարող ես պատվիրել յուրահատուկ խաղալիք, որը կարող է քեզ գա սովորականի փոխարեն։ Ես իհարկե հույս չունեմ, որ իմ բախտը այդքան կբերի, բայց ես պատվիրել եմ մի շարք խաղալիքներ, որոնք ունեն Chase-ի հավանականության տեսություն։ Կոնկրետ 6-ը։ Եթե դրանցից գոնե մեկը լինի, առաջինը։ Chase չի, բայց էլի հաճելի ա։ Ռուսերեն իրանք կոչվում են անտագոնիստը։ Հայերեն չգիտեմ ոնց ասեմ, բայց երևի չարերը։ Կան հերոսներ, որոնք թեպետ չար են, բայց իրանք շատ հիմնային դեր ունեն ցանկացած պատմության մեջ։ Սփոյլեր չանելու համար ասեցի չասեմ ինքը ով ա, բայց երևի եթե One Piece կնայեք, կիմանաք, հաստատ կիմանաք։